Պարոն Ալեքսանյան, տիկին Մանավազյանը ասաց, որ դեռ վերջնական որոշում չունեք Արամ Բաթևանյանին փոխոսնակի պաշտոնում ընտրելու կամ չընտրելու վերաբերյալ։ Ինձ հետաքրքրում է ինչով, ինչը կպայմանավորվի ձեր որոշումը ընտրելու, օրինակ, եւ չընտրելուն արդյոք կարող է պայմանավորված լինել նրանով, որ Ուժեղ Հայաստանը փոխոսնակի ձեր թեկնածուներին, այդ թվում ձեր թեկնածությանը ըստ հայտարարությունների համենայն դեպս դեմ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ոչ, հաստատ դրանով պայմանավորված չի կարող լինել, որտեվ դա ինչ որ մանր քինախնդրության նման մի բան կլինի, որպես այդպեսին մենք շատ ավելի բարձր ենք դրանից։ Կորոշվի քննարկման արդյունքներով նաև խմբակցությունը որոշում կկայացնի և խմբակցության ղեկավարը դրա մասին կհայտարարի։ Կհայտարարի նաև կայացված որոշման դրդապատճառների մասին։ Այսինքն ինչով է պայմանավորված, ես հստակեցնեմ էլի հարցը, պարոն, ինչով է ուղղորդվելու։ Մանավազյանն ասում էր հարցերին օրինակ ավելի հստակ չի պատասխանում, կամ ինչ որ բան եք ակնկալում, որ նա պետք է ասի, բայց չի ասում։ Կոնկրետ ինչ եք ակնկալում Բաթևանյանից, որը կորոշի ձեր կողմ քվեարկությունը։ Եվ եթե կողմ քվեարկեք, արդյոք ամբողջ խմբակցությամբ, թե այնքան ձայներ, ինչքան պակասում է օրինակ ընտրությանը։ Հարգելի Ռուզաննա, դուք հիմա տալիս եք ինձ հարցեր, որոնք ճիշտ կլինի տալ մեր վերջնական որոշումը կայացնելուց հետո։ Այսինքն, երբ որ մենք մեր վերջնական որոշումը կայացնենք, կներկայացնենք թե այդ որոշումը, թե այդ որոշման պատճառները որպես այդպիսին։ Ու նաև կհայտնենք քվեարկության ձևաչափը, եթե կողմը ինչպես է կողմ և եթե դեմը ինչպես է դեմ, ինչ չափերով և մնացածով, ինչ քվեների ինչ քանակներով։ Խնդրեմ, պարոն Կիրակոսյան։ Պարոն Ալեքսանյան, ի վերջո ձեր և խմբակցության մյուս անդամների համար պարզ եղավ, պարեկային ծառայությունը ուղեկցում էր պարոն Կոնջորյանի եղբորը, պարոն Ավետ Կոնջորյանին, թե ոչ, եթե ոչ չէր ուղեկցում, ապա դա ինչ է, պատահականություն է եղել, որ իրենք միաժամանակ եղել են այն մարդու տան մոտ, որին ըստ ինչպես հայտարարել են մյուս քպական կողմը, Ավետ Կոնջորյանը հայհոյանքներ էր հնչեցրել։ Այստեղ ամեն ինչ ձեզ համար պարզ է, թե ոչ, եթե այո, խնդրեմ հասարակությանը փոխանցեք, որովհետև մինչև հիմա տպավորությունն այնպիսին է, որ պարեկային ծառայությունը ուղեկցում էր, որ պարոն Կոնջորյանի եղբայրը կարողանա ազատորեն սեռական բնույթի հայհոյանքներ հնչեցնել։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Կիրակոսյան, բայց հենց դրա համար, որ տարատեսակ տպավորություններ չլինեն, կա հարուցված քրեական վարույթ, որի շրջանակներում կլինեն պատասխաններ։ Եվ ձեր նշած հարցը միանշանակ կստանա իր պատասխանը, որպեսզի մենք այստեղ գուշակություններով չզբաղվենք, այսինքն չմտածենք, դա պատահականություն էր արդյոք, որովհետև լինում է իրականում, որ մեքենա ես վարում, հետևից պարեկային ծառայության մեքենա է գնում։ Լինում է նաև, որ պարեկային ծառայության մեքենան ուղեկցում է, որպեսզի մենք այստեղ, կներեք, ես օրինակ այս վերջերս Զեյթունում եմ ապրում, եթե չգիտեք, անցնում էի պարոն Կարապետյանի մեծ տան մոտով, հետևից այնպես էր ստացվել, պարեկային ծառայության մեքենա էր, ազդանշաններ լսեցի, աչք քաշեցի, անցավ, գնաց ինչ որ իր ծառայական գործերով առաջ էր գնում։ Այդպես լինում է, պարոն Կիրակոսյան, բայց չեմ պնդում, որ սա այդ դեպքն է ու այդ նման բան պնդելու ոչ իրավասություն ունեմ, ոչ ինչ որ մի բան, պարոն Կիրակոսյան, կա քրեական վարույթ, որի ընթացքում ձեր նշած հարցերի պատասխանները կտրվեն, որպեսզի մենք այստեղ գուշակություններով չզբաղվենք։ Մեկ ճշտող հարց, այսինքն կուսակցության համար այդ հարցը դեռ պարզ չի, պատասխանը պարզ չի։ Դե կուսակցությունը առանձին քննչական ծառայություն չունի, որի եզրակացության հիման վրա էթիկայի հանձնաժողովը էթիկայի հանձնաժողով, բայց երբ որ կա քրեական վարույթ, այդ քրեական վարույթը բնականաբար առաջնային, նույնիսկ ազգային ժողովի քննիչ հանձնաժողովները, երբ որ գալիս հասնում են մի հարցի, որը որ քրեական վարույթի շրջանակներում է, այդ հարցը շրջանցում են, մինչև քրեական վարույթը կստանա իր պատասխանները։ Խնդրեմ, Սիվիկեն։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան, շնորհավորում եմ ձեզ ազգային ժողովի փոխանցման ընտրվելու առթիվ և հարցերս։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովների նախագահների թեկնածության շուրջ քննարկում եղել է ընդդիմության հետ, թե ոչ, որ հանձնաժողովներին օրինակ նախապատվություն է տրվել, սա հարց մեկ և հարց երկու։ Պարոն Ալեքսանյան, մինչ դուք խորհրդարանում ոչ ֆորմալ մակարդակում, համենայնդեպս պայմանավորվածությունների մակարդակում կառավարող ուժը և խորհրդարանական ընդդիմությունը պայմանավորվում եք կոռեկտության սահմաններում, բարեկրթության սահմաններում բանավիճերի և կառուցողական դաշտում աշխատել, Ուժեղ Հայաստան խմբակցության համանուն կուսակցության լիդերը իր դատական նիստից առաջ խոսում է իշխանափոխության մասին, կոշտ գնահատականներ է տալիս կառավարող ուժին և ասում է, որ այս կարծր մեքենան քանդելու օրակարգը դեռևս ակտուալ է և ավելին պետք է երազել, որ ինքը մնա ընդդիմադիր դաշտում եւ առաջնորդի ընդդիմադիր շարժումը, ձեր գնահատականն պարոն Կարապետյանի այս հայտարարությանը, դիսոնանս չկա խորհրդարանական խմբակցության բարեկիրթ պահվածքի, կեցվածքի խաղի կանոններ ընդունելու եւ այդ խմբակցության կուսակցության լիդերի ասածի միջեւ։ Շնորհակալություն։ Դե դիսոնանս իհարկե կա, բայց նախ եւ առաջ հա շատ մի ճիշտ արտահայտություն մեջ բերեցիք, որ կերազեն, ու դա ի դեպ ուղղված էր ոչ թե մեզ ակնհայտորեն, այլ ժողովրդին, ընդդիմադիր տրամադրված ժողովրդին եւ մնացածին, ասել է, որ կերազեք, պիտի երազեք, որ ես մնամ, ես չգիտեմ, թող մեր ընդդիմադիր քաղաքացիները գնահատական տան, բայց իմ կարծիքով ոչ մի, այդ թվում եւ ես, եւ մյուսները քաղաքական գործիչ արժանի չի նրան, սիրելի քաղաքացիներ, որ դուք երազեք, որպեսզի ինքը մնա։ Նիկոլ Փաշինյանն էլ է ասում, ասում պետք է երազեք, Ինչ է ասում։ Ասում պետք է բան անեք, մեզ ընտրեք, որ մենք Եվ, բայց չէ, կներեք, պարոն Կիրակոսյան, ասել է, որ պետք է մեզ ընտրեք, կամ լավ կլինի, որ մեզ ընտրեք, կամ ճիշտը մեզ ընտրելն է լրիվ ուրիշ բան է, բայց ասել է, որ պետք է երազեք, օրինակ, ես ուզում եմ պատկերացնել այն քաղաքացուն, որը նստած երազում է, որ Սամվել Կարապետյանը մնա։ Այդ քաղաքացուն ուզում եմ, չէ, երազում է, ոչ թե քվեարկել է ընտրակաշառքով կամ առանց, այլ հենց երազում է, օրինակ, այդ ինչ երազ է, ինչպես է երազում, այսպես անրջում է, ինչ է տեղի ունենում, թախծոտ դեմքով է երազում, ուրախ դեմքով է երազում, այդ երազելու պրոցեսը, մասնավորապես դրա մեխանիկան ինչպես է տեղի ունենում։ Ես կարծում եմ դա անհարգալից խոսք է ուղղված ընդդիմադիր հայացքներ ունեցող քաղաքացիների նկատմամբ, եւ ես որպես ազգային ժողովի արդեն փոխնախագահ նաեւ ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին ու թույլ տվեք ասել, որ անթույլատրելի են նման ձևակերպումներ։ Իսկ ինչ վերաբերում է նրա արտահայտած մյուս նաեւ վիրավորական արտահայտություններին, հորդորում եմ նման արտահայտություններ չանել, որովհետեւ վստահ չեմ, որ եթե պոլեմիկան տեղափոխվի այդ դաշտ, դրանից ուժեղ Հայաստանը կամ այդ ուժի առաջնորդը կշահի։ Հիշեցնում եմ, որ կար մի ուրիշ, երկու ուրիշ քաղաքական ուժեր, որոնք մտան այդ դաշտ, արդյունքը կարծում եմ նրանց համար այդքան էլ գոհացուցիչ չէր։ Խնդրեմ։ Ինչ վերաբերում է հանձնաժողովների։ Հանձնաժողովը բնականաբար չի եղել ոչ մի քննարկում, ամեն ինչ տեղի կունենա նիստերի դահլիճում, այդ ընտրությունը մենք կընտրենք, ընդդիմությունը կընտրի, մնացածը արդեն։ Խնդրեմ, Նյուզե։ Ես, պարոն Ալեքսանյան, ես քանի որ բարեկրթության եւ պայմանավորվածության մասին խոսեցի, երեկվա միջադեպից հետո հիմա եւ դուք, եւ Ուժեղ Հայաստանի ներկայացուցիչները ասում են հարցը փակված է, միջադեպը կողմերը փաստորեն եկել են ինչ-որ համագործակցության։ Այսինքն ինչ համագործակցություն դուք քննարկել եք դրանից հետո, որ իրար հետ այլևս նման խնդիրներ չեք առաջացնելու, սուր ելույթներ, ուզում եմ հասկանամ ինչ համագործակցության մասին։ Համագործակցության, չգիտեմ ինչի մասին, ինչ համագործակցություն բառը, չէ, ինչ որ տեղի ունեցել ազգային ժողովի դահլիճում, երբ որ ազգային ժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանը խոսել է եւ իր ելույթով ասել է, որ այո, հարցը դրանից հետո չի քննարկվել, այն ինչ եղել է, նորից եմ ասում, եղել է ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Խնդրեմ։ Պարոն Ալեքսանյան, Սամվել Կարապետյանը այսօր հայտարարել է, անդրադառնալով հարցին, որ ընդդիմադիրների հետ ինչ փուլում էր այդ քննարկումները, ասում է, շատ ակտիվ համախմբում են։ Ըստ ձեզ այդ համախմբումը ինչպես կարտահայտվի նաև խորհրդարանում, հաշվի առնելով երեկ առաջին թեժ իրավիճակը, այսպես ասած, Դե տեսնենք, հիմա ես ինչ գործ ունեմ ընդդիմադիրների համախմբումը մեկնաբանեմ, առնվազն մինչ այս պահը ինչ տեսնում եմ, նույնիսկ Հայաստան դաշինքի ներսում համատարած համախմբում չկա, որքան հասկանում եմ, Հայաստան դաշինքի տարբեր թևեր ու տարբեր ներկայացուցիչներ իրար հետ ինչ-որ հակամարտություն ունեն։ Աղվան Վարդանյանի մասնավորապես հետ կապված, որքան տեսնում եմ, ինչ-որ կրքերը չեն հանդարտվում առնվազն, մնացած կտեսնենք էլի։ Մի հատ ինձ թվում է պետք է այդ խմբակցությունները նախ եւ առաջ իրանք իրար ներսով մի հատ համախմբվեն, հետո մնացածը արդեն տեսնենք։ Խնդրեմ։ Քանի որ հենց իշխանությունը բարեվարքության կանոնները օրակարգ բերեց, բայց երեկվա միջադեպը ցույց տվեց, որ եթե անհրաժեշտությունը կա, օրինակ իշխանությունը կարող է լարվածություն ստեղծել ազգային ժողովում։ Հիմա դուք ճիշտ եմ հասկանում, որ չեք բացառում, որ հնարավոր է այդ օրակարգից շեղվեք, նկատի ունեմ բարեվարքության օրակարգից շեղվեք եւ անցնեք, օրինակ, ինչպես գումարման խորհրդարանում եղավ, գործը նույնիսկ խոսքը անցնի արդեն ձեռքի ուժին։ Նախ ես համաձայն չեմ ձեր տված գնահատականի հետ, որ իշխանությունը դուրս եկավ օրակարգից բարեկրթության, ես կարծում եմ, որ դրանից դուրս եկավ նախ եւ առաջ պարոն Կարապետյանը, այն ինչ տեղի ունեցավ Ազգային ժողովի դահլիճում, հայլայնացում էր, Առաջինը Տարոն Չախոյանի ելույթն էր։ Ում էր ցիտում Տարոն Չախոյանը։ Ում էր ցիտում Տարոն Չախոյանը, կհիշ։ Ամեն դեպս բարեկարգության վերաբերյալ այդ առաջարկությունը հնչել էր Ազգային ժողովում։ Դե հա, եւ Ազգային ժողովի ուժերի ներկայացուցիչները եւ լիդերները, այդ թվում պետք է ինձ թվում է դրան բան անեին, բայց այնուամենայնիվ ինչևէ այդ միջադեպը հարթված է, բայց եթե ձեր ասածն էն ա, որ կարելի է մեզ վիրավորել ու մենք պետք է նույնիսկ մեզ վիրավորելու շրջանակներում, երբ որ մեզ վիրավորում են, մենք շարունակենք մնալ բարեկիրթ, ոչ, մենք չենք շարունակելու մնալ բարեկիրթ, երբ որ մեզ վիրավորեն։ Եթե ձեր ասածն էն ա, որ մենք պետք է շարունակենք մնալ հեզ եւ բարեկիրթ, երբ որ մեզ հարվածում են, ոչ, մենք չենք մնալու հեզ եւ բարեկիրթ այն ընթացքում, երբ որ մեզ հարվածում են։ Ես ասում եմ, մեզ մեր նկատմամբ կցուցաբերեն հարգանք, կստանան տասնապատիկ ավելի շատ հարգանք։ Մեր նկատմամբ կցուցաբերեն անհարգալից վերաբերմունք, կստանան շատ ավելի շատ անհարգալից վերաբերմունք։ Ինձ թվում է շատ պարզ կանոն է, որը պահելը չափազանց հեշտ է եւ որի պայմանները առավել քան հստակ են։ Խնդրում եմ հարց չտված գործընկերներից, եթե կան, խնդրեմ, այս նորից կանք այսպես։ Պարոն Ալեքսանյան, հարցս վերաբերում է մշտական հանձնաժողովներին եւ նախագահների թեկնածուներին։ Ես եթե ճիշտ հասկացա ձեր խոսքից, եթե ոչ, խնդրում եմ, այսինքն որ դուք ասում եք ամեն ինչ որոշվելու է Ազգային ժողովի դահլիճում։ Նկատի ունեք, որ դուք նախօրոք վարչությունում, հա, ընտրված թեկնածուներին բոլոր 12-ին ներկայացնելու եք հանձնաժողովների նախագահների թեկնածուներ, հա, թեկնածուները ներկայացնելու եք, թե այդուհանդերձ ընդդիմության ներկայացուցիչների հետ կգաք համաձայնության եւ կբաշխեք, այսպես ասած, թե որ հանձնաժողովի նախագահի պաշտոնում ընդդիմությունից, թե իշխանությունից։ Չէ, դուք ինձ թվում է չեք հիշում, թե նախորդ գումարման խորհրդարանում դա ոնց է տեղի ունեցել, ի դեպ պատմության մեջ առաջին անգամ, որտեղ մինչև այդ, այո, պրակտիկա կար, որ պայմանավորվում էին քաղաքական ուժերը, ինչը ի դեպ այդքան վատ բան չէ, էլի, սա ինչ որ բանով չեմ ասում, արգահատանքով չեմ ասում, պրակտիկա կար, որ ուժերը պայմանավորվում, իսկ նախորդ գումարման ընթացքում Դոնթի բանաձևով, ինչպես առաջին երկու հանձնաժողովը ընտրում է Քաղաքացիական պայմանագիրը, մեկ հանձնաժողով, հետո ընտրում է Ուժեղ Հայաստանը, հետո էլի երկու հատ Քաղաքացիական պայմանագիր ու հետո արդեն չեմ հիշում, թե կոնկրետ ոնց էր այդ թվաբանությունը, բանաձևը ոնց կա, այդ հերթականությամբ ընտրում են։ Հետո ամեն խմբակցություն իր ընտրած հանձնաժողովներում, որոնք որ ընտրել է, առաջադրում է հանձնաժողովի նախագահի թեկնածու։ Պայմանավորվածությունների ճանապարհով չեք։ Չէ, պայմանավորվածությունների ճանապարհով չենք գնացել եւ այդ չգնալու դեպքում էլ էլի շատ նորմալ քաղաքակիրթ պրոցես կա, էլի։ Այսինքն այդպես կլինի։ Հա, ամենայն հավանականությամբ, այո, ամեն ինչ, հա, ամենայն հավանականությամբ ամեն ինչ այդ հունով էլ գնալու է, պարոն Կիրակոսյան, խնդրեմ։ Եվ ներողություն, ճշտող հարց, այսինքն եթե իրենք ընտրեն, դուք ձեր թեկնածուներին այլևս չեք առաջադրի։ Չէ, եթե իրանք են ընտրում, էլ մենք չենք կարող առաջադրել, որտեղ Դոնթի բանաձևով դա արդեն իրենցն է։ Խնդրեմ։ Պարոն Ալեքսանյան, խնդրեմ ասեք կոնկրետ որ թվականին եւ ինչ միջադեպի շրջանակներում է Հայաստան խմբակցության պատգամավոր Լևոն Քոչարյանը իր անձնական խնդիրները լուծելու համար ներգրավել ԱԱՑ Ալֆա ջոկատին։ Պարոն Կիրակոսյան, ձեր հարցին պատասխանել չեմ կարող։ Չունեք տեղեկություն։ Չէ, չեմ կարող պատասխանել ձեր հարցին։ Չունեք տեղեկություն։ Ինչու՞ չեք կարող։ Չեմ կարող պատասխանել ձեր հարցին, պարոն Կիրակոսյան։ Որովհետև այդ աստիճան մանրամասներին չեմ տիրապետում։ Ինչպես օրինակ չեմ տիրապետում ամենատարբեր մանրամասների։ Հիշում եմ, օրինակ Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին լրագրողներից մեկին առևանգել էին, ծեծել էին, էլի չեմ հիշում, թե կոնկրետ որ թվականին, որ ամսվա թվին, օրվա որ ժամին է դա տեղի ունեցել, չեմ հիշում այդ տարին նահանջ էր թե չէ, բայց հիշում եմ հստակ, որ նման դեպք էր տեղի ունեցել։ Դա գալիս է Ազգային ժողովի ամբիոնից այդ օրինակը, ասում եք, չպետք է արդեն դետալներ, հա, հստակեցնեք, որովհետև հարցեր են հնչում ձեզ, ասում են որտեղից այդ ինֆորմացիան ձեզ։ Չէ, չեն հնչում նմանատիպ հարցեր, կամ եթե հնչում են այդ հարցեր, դե ես էլ ասում եմ ձեզ, չէ, չեմ հիշում մանրամասները։ Չգիտեմ, կներկայացնեմ, թե չեմ ներկայացնի։ Դե գուցե այն մի դեպքն էլ չի եղել, գուցե Պողոս Պողոսյանն էլ չի սպանվել զուգարանում, գուցե Ազգային ժողովի բակում Լևոն Քոչարյանի օգնականի կողմից ձեր գործընկերն էլ չի ծեծվել, պարոն Կիրակոսյան։ Դե հիմա կներեք, բայց չէ, ընդհանուր գործողությունների պատեռնը Քոչարյան ընտանիքի որևիցե պետական պաշտոն զբաղեցրած ներկայացուցիչների այնպիսինն է, որ միանշանակ եղել է նման միջադեպ։ Բայց դուք չեք հիշում, Ոչ թվականը, ոչ իրադարձությունը, ոչ վայրը։ Ինչպես եւ նորից եմ ասում, չեմ որտեղ Պողոս Պողոսյանի դեպքում տուժածներին գիտեմ, ոչ Կներեք, անկեղծ որ ասեմ, Պողոս Պողոսյանի սպանության, օրինակ, ամիսն էլ չեմ հիշում։ Կներեք, խնդրեմ, այլ հարցեր։ Մեկ հարց տամ էլի, քանի որ այսօր գրվեց, որ Նիկոլ Փաշինյանը մեկնելու է Ղրղզստան, ԵԱՏՄ-ի միջկառավարական խորհրդի նիստին մասնակցելու։ Դուք որևէ տեղեկություն ունե՞ք, Նիկոլ Փաշինյանը ի վերջո այդ նիստի ժամանակ ռուսական սահմանափակումների թեման բարձրաձայնելու է եւ փորձելու, օրինակ, Ռուսաստանի վարչապետի հետ մեր գյուղացիների արտահանման կապված այդ խնդիրները լուծել, ելք էլ գտնել այդ Կոնկրետ նիստի օրակարգի հետ կապված տեղեկություններ չունեմ, բայց կարող եմ միանշանակ ասել, որ կառավարությունը եւ մասնավորապես վարչապետ Նիկոլ Փաշինյանը ակնհայտորեն ամեն ջանք գործադրելու են այդ ուղղությամբ։ Մի հարց է, պարոն Ալեքսանյան, ամփոփելով խորհրդարանական աշխատանքի մի քանի օրերը, պարոն Ալեքսանյան, ձեր տպավորությամբ խորհրդարանական ընդդիմությունը այս խորհրդարանում ինչ օրակարգով է եկել, հաշվի առնենք այն մեսիջները, այն շեշտադրումները, որոնք տրվել են նրանց ելույթներում մարտի 1 եւ այլն։ Դե առնվազն առաջին օրվանից ինձ թվում է փորձեցին հասկանալ, թե ինչ ազգություններ է մոտիկից տեսել Ռուբեն Ռուբինյանը, հետո արդեն ամեն ինչ կարծես մնացած օրերի համար կարծես ինչ-որ առանձնահատուկ պլանավորում չունեին ու հիմա բաց նավարկության մեջ է ընդդիմությունը, առանձնապես չեմ հասկանում, թե ինչ օրակարգ են հետապնդում։ Բացի հիմնական իշխանական օրակարգը, որի մասին Ես չեմ է կարծում այդ օրակարգի ուղղությամբ էլ ինչ-որ առնվազն ոչինչ չեմ տեսնում, ես ձեզ որ անկեղծ ասեմ։ Ոչինչ չեմ տեսնում։ Չգիտեմ, բայց դուք իմ գնահատականն եմ ասում, ոչ մի բան այդ ուղղությամբ էլ առանձնապես չեմ տեսնում։